Արմանի Մարիկյան, այսօր ընդունվեց հա բյուջեի կատարողականը եւ զարգացման ծրագիրը, կուզեի սրա վերաբերյալ ձեր գնահատականը, ըստ էության ստացվում է, որ այն մասամբ է, հա, կատարվել։ Ինչ կասեք այս մասին։ Նույն կատարողականը կազմել է 62.8 թե 62.9%, որը տվեց սխալը 0.1%։ Սա ես անվանեցի ինքնուրույն, այսպես ասեմ, կապիտուլյացիոն կատարողական, ինչու՞ փաստաթուղթ, քանի որ ինչպես տեսանք, անգամ ոլորտներ կար, երբ որ ընդհանրապես աշխատանքներ տարված չի եղել, եւ այս համատեքստում հիմնավորում իրենք տալիս են, որ պատճառը եղել է կորոնավիրուսը եւ պատերազմը, սակայն դա ոչ բավարար հիմնավորում է, քանի որ օրինակ Հայաստանի Հանրապետության որոշ համայնքներ ունենալով ավելի սուր բյուջե, կատարում են ավելի բարձր կատարողականներ, այսինքն անգամ առողջապահական ոլորտի կատարողականների մեջ կազմել է 55.8%։ Մենք պայքարում ենք կորոնավիրուսի դեմ, հա, գումարը կա, բայց կատարողականը կազմում է 55.8%։ Այսինքն այս ամեն ինչը դարձյալ ոչ լիարժեք ամբողջ կառավարման հետևանքն է, եւ որ մենք համեմատում ենք 2016 թվի 17-18-19 գահավիժում ենք կատարողականի այդ տոկոսի դրույքաչափը, եւ նորմալ եթե հավաքանու կազմների շփխմբակցան, ինքը պետք է չհաստատվեր այդ նման կատարողականը եւ քաղաքապետի առաջարկը կար, բայց քանի որ հավաքանու փոքր խմբակցան անդամները կարծես դակում են նշումները, նրանք հաստատեցին։ Ի վերջո, սա քաղաքապետանի աշխատանքի ոչ պրոֆեսիոնալիզմի հետևանքն է, թե ավականու ոչ հետևողականության հա։ Տեսեք, նախ գործադիր մարմնի ոչ պրոֆեսիոնալիզմի հետևանքն է, եւ ես դրա մեջ համոզվեցի։ Մենք մտածում ենք, թե 1 տարվա իշխանություն 2 տարվա միգուցե փորձ կհավաքեն, բայց իշխան գնում ենք ավականու որակը, եւ երկրորդը նաեւ եկեք, այո, դա իշխող իմ քայլի խմբակցության նաեւ ավականու ոչ լիարժեք հետևության, հա, հետևողական լինելու խնդիրն է, որտեղ այսօր ընդդիմադիրները, ընդդիմադիր երկու խմբակցությունները բարձրացնում են կետարկետ ամեն ոլորտի խնդրի մասին, սակայն մեր գործընկերները փոխանակ աջակցեն նաև այդ մեր բարձրացած խնդիրների մասին, նաև իրանք էլ պահանջեն իրենց գործադիր մարմնից այդ խնդիրների հրատարակությունը, մասնավորապես մենակ վթարային շենքերի մասին ասեմ, որ այսօր դա որ հասական խնդիր է, մարդկանց կյանքի հետ կապված չէ, նրանք համեմատաբար գրում են եւ դակում են որոշումները, այն դա իրենց խմբակցության, այն քայլի խմբակցության, նաեւ իրենց ուրեմն գործադիր մարմնի խնդրի աշխատանքի ոչ բավարար աշխատանքի հետևանքով, որ այսօր մենք ունենք այն վիճակը, ինչ ինչ կատարվեց աշխատակազմի կրճատումների հետ կապված, հա, վերջերս բավական մեծ աղմուկ բարձրացավ արտաքին կապերի տեղակալի, հա, հետ կապված, սա դուք էլ եք համարում, որ քաղաքական հետապնդումներ են իրականացում, թե իրապես, այսպես ասած, աշխատակազմի կրճատման կարիք կա։ Տեսեք, ես այո, առաջին իսկ պահից ասում եմ, որ այդտեղ կա քաղաքական հայացքների ուրեմն հետ կապված այսպես հետապնդում տվյալ աշխատակցի հանդեպ, տվել աշխատակիցը կրթված բավական պրոֆեսիոնալ աշխատակից է, եւ եթե դու միտք չունես այդ աշխատակցին, այսպես ասեմ, քաղաքական հայացքների հետևանքով կրճատելու, դու իրեն կարող ես առաջարկել այլ վարձությունում, այլ աշխատանք, այլ պաշտոն, բայց սակայն այդ քանը չի արել քաղաքային իշխանությունը, եւ դրանից ենթադրում ենք մի բան, որ այո, այդտեղ կա քաղաքական հետապնդում, եվ օրինակ ձեզ բերեմ, այդտեղ կրճատվում են 1 հաստիկ, սակայն այլ վարձություններում 10-20-35-40 հաստիկ, եւ եթե ասում են այդ 1 հաստիկը նպատակահարմար չէ, ապա ես բարձրացնում հարց, իսկ երկու բաժնի պետերի հաստիկը նույն վարձությունը նպատակահարմար է, որը թողում եք, հասկանում եք, սա ակնհայտ քաղաքական հետապնդում է տվյալ աշխատակցի քաղաքական հայացքների համար, որը տվյալ աշխատակիցը բավականին պրոֆեսիոնալ է, երկար տարիների փորձ ունի կառավարման, քաղաքապետական կառավարման եւ այլ բարձության ուրեմն ներսում, եւ այստեղ մենք հանդիպում ենք նոնսենսային իրավիճակի, փաստացի ես էլ եմ գտնում, եթե դա լավ աշխատող եւ չկա ինչ որ քաղաքական հետապնդում, չկա անձնական խնդիր, դու այդ աշխատողին կարող ես առաջարկել, որ նա անցնի այլ աշխատանքի քաղաքապետարանը, որով է այլ ստորաբաժանում, բայց ոչ, դու այդ առաջարկը չես անում եւ գնում ես այնքան, որ կրճատես իր հաստիկը եւ իրեն ուղարկես ռեզերվ, սա բնականաբար քաղաքական հետապնդում է իր քաղաքային հա
հակական Հայաստանին։ Ավականունիստ ու օրակարգում ընդգրկված է նաև ուղերձ ընդունելու մասին հարցը, հա, ինչ ակնկալիքներ ունեք սրա հետ կապված, եթե չեմ սխալվում, վարչապետի հրաժարականի վերաբերյալ։ Դե բնականաբար ես նշեցի, որ Միքայել Խմբակցունը որոշում է տակող Խմբակցուն է և ավելի քան համոզված եմ, որ նրանք դեմ են քննարկելու մեր Խմբակցունը քննարկելու, ինչպես Պարոն Ծառուկյանը բարգավաճ Հայաստան ուսանողի հունիսի 5-ին իրենց կայացած խորհրդի նիստը պահանջել են Նիկոլ Փաշինյանը և կառավարության հրաժարականը, մեր օրակարգում փոփոխություն չկա և մենք շարունակում ենք կառավարության և Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջել։ Հայկ Վարությանի հրաժարականը առանձին անհատապես չեք պահանջելու։ Երբ որ նշում են կառավարություն, նաև կառավարության մի մասը կազմում նաև Հայկ Վարությանը։ Նիկոլ Մանիկյան, կապված Գարիկ Ծառուկյանի վերջին ելույթի հետ, արդյոք ձեր օրակարգում որևէ բան փոխվել է, հա, նկատի ունեմ փողոցային պայքարի հետ կապված և ինչպես եք այդ հայտարարությունից հետո, այսպես ասած, հարաբերվում հայրենիքի փրկության շարժման հետ, հաշվի առնելով, որ Գարիկ Ծառուկյանն էլ հաստատեց, որ պետք է գնանք արտահերթ ընտրություններին։ Տեսեք, մեր օրակարգում հարգավաճ Հայաստան օրակարգում փրկությունը որևից է չի եղել, մենք շարժում ենք մեր ուղղությամբ, բնականաբար հայրենիքի փրկության շարժման մեջ ներառվում են մի քանի, հա, մի քանի քաղաքական ուժեր և նաև բոլոր իրենց անձնական մոտեցումները։ Հարգավաճ Հայաստանը շարունակում է պահել իր ուղին, որթեգրած ուղին, որով նա շարժվում է, օրակարգում ոչինչ, ոչ մի փոփոխություն չկա, ներկապային բաղադրամասն նաև մեր ուսանողության ակտիվիստներն են, մեր համակիրներն են, այսինքն մենք պայքարը շարունակում ենք։ Իսկ ինչ հետագա, ինչ կնեն հետագա քայլերը, կարծում եմ կլինի նման խորհրդի նիստ և երբ որ կունենան վերջնական որոշում, որոշումը արդեն կհրապարակվի խորհրդի նիստից հետո։ Ներկապային մեր օրակարգում